Ողջույն։ Ողջույն։ Սարյան փողոցի վրա ենք։ Ամսի 11-ին, հա՞։ Այո, սեպտեմբերի։ Ժամը 6:12։ Ես դեպրոցը նախքին չկալով, տենց էլ մենակ եմ հիշում, բայց մերոք նեղանում են, որ դեռ ես սովորել այս դպրոցում հայկական է։ Այո, հայկական է եղել։ Մենակ վերևի հարկ ասեց, երկրորդ հարկը կարծեմ, չէ՞, չկալովներ։ Կարող է։ Կարող է այս կողքի շինությունն էլ էր չկալովը։ Ես որ հիմա Ինեսան էս մի մոմենտ սովորում։ Մի մոմենտ չէ, Ինեսան այս դպրոցում 5-ից մինչ 4-ից մինչ վերջ սովորեց։ Դե արդեն որ ավարտելա մոմենտը էլի դարրելիս։ Այո, միակնթայթ։ Ակնթարթ։ Հարթ։ Չնայած ակնթայթ ոչ չի։ Ավելի լավ է հնչում։ Դուրս եկավ։ Ես բակ հիմա չենք մտնի, քանի որ վախտին մտել ենք։ Նայել ենք։ Դպրոցի մոտ կարելի էր գնալ, բայց անցում չկա, հավես էլ չկա։ Այս մասն էր, Արեքնազ էր, չէ՞, կոչվում դպրոցում։ Հա, բայց ինչ-որ Վալդորֆ, չէ՞։ Դե Վալդորֆը սիստեման է, բայց դպրոցի անունը Արեքնազ էր կարծում։ Դե Արեքնազան, մի խոսքով, երկու դպրոց է հիմա, հա, մեկը կոչվում է Անդրանիկ Մանուկյանի անունով։ Ահա փոխել են անունը անայդ։ Չգիտեմ, դժվար։ Լավ, մի օր այն կողմով կգնանք, կիմանանք։ Ստեղ ավելի քան դեղատուն է։ Դնաս ինչն է ավելի քան։ Ես էլ ոնց որ թե ոճանելի կա։ Կոսմետիկա ոնց է դրվում։ Հա, մազերի խնամք կա, այո։ Չգիտեմ ինչ։ Մարմնի խնամք եւ ավելի։ Եվ ավելի։ Եվ ավելին։ Ավելին։ Դե կամ։ Ես քաղաքապետարանը որ չի թույլատրում, սկոչով փակել են անունը։ Հա, Վարշավայանը չէ՞։ Ընդամենը։ Ոնց որ Երևանին, ոնց ասեմ, ջահելների անով, պալոժա։ Լիքը Վարշավիրանոց։ Հնդեղ էլ կան իհարկե Վարշավիրանոցներ են Մայթում։ Ստեղ ինչ-որ նորաձևության մի բանկար չէ։ Այո, Դանահիտ Սիմոնյանի սալոնն է։ Բայց դատար կա, չգիտեմ ինչ։ Սիմոնյանի մեզ կոմենտները չէ գրում ոնց որ։ Չէ, Արմեն, սա բան Հայկոյի կինն է։ Հա, Հայկոյի կինը։ Հավրա անդեղի Վարշավիրանոցը, ասեցին դեղ էլ կա, այն է, աղջիկը կանգնացը։ Այս ինչ շուխուրը։ Աղմկոտ կողոցը։ Այս։ Բոլորը շատ կայֆ է, այդ վարորդն է ստանում է բանը, սիգնալը միացնելուց։ Լավ գործ անում արդը։ Բայց ես բանն եմ հիշում ամեն անգամ այս ձայներից։ Անայիտը Ռուբոյկին հիշում ես, դե իրանք Հռոմում շատ հաճախ էին ապրում ու երկար։ Հա։ Մենք էլ որ ասեցինք կարաբիներ։ Հա, կարաբիներներ, ասեցինք առավոտյան հենց այդ ձենից զարթնեցինք այդ։ Ու ասեցինք ընդհանրապես ինչ-որ շատ էին։ Ինքը ասում է, ինձ թվում է իրանք էլ են զարմանում, որ աշխատում են էլի, ու դրա համար տենց աղմուկ են բարձրացնում, որտեղ զարմացած են, որ գործ են անում։ Սա էլ кайֆ էր բռնում ու զարմանում։ Բայց հետաքրքիր միտքեր, այնքան են զարմանում, որ… Բայց մեզ համար այդ ձայները ինչքան դուրեկան էին, չէ՞, այդ առավոտը ժամը 6-ին։ Առավոտը, հա։
Հռոմում։ Հետո առանձնապես չէ։ Դե հենց այդ օր էլի այդ այս ուղությամբ Արամի փողոցն է արդեն։ Ռուբոյին, Լուսինեին ողջունենք։ Ողջույն։ Այնտեղ ահագին վերանորոգումներ են արել։ Այս շենքում չէ՞ շատ կային մեր դասարանից երեխեք։ Շատ։ Ես հենց հիմա մի 4 հոգու հիշեցի։ Մեր դասարանից 4։ Հլա մի հատ բարձր տեսնի։ Ես մի այդ ակիրամեն։ Է մաթոսը մեր դասարանից էր, բայց կողքի դասարաններից։ Մաթոսը մեր դասարանից։ Հա, դասարան ասացի։ Դրա համար զարմացա, թե մեր դպրոցից կային, այո։ Հերվից արդեն դպրոցը դառնում է դասարանցի, էլի։ Հիմա որ դպրոցից մարդը ստենում, ոնց որ դասարանից ստենաս։ Մեկ կողքի դասարան, էլի, անա այդպես ինչ բծախ խնդիր ես։ Չէ, դե որտեղ մեր դասարան շատ զարմացա, էլի։ Ես նույնիսկ չնկատեցի, որ դասարան ասեցի։ Երկրորդը Սամվելն էր Կոչինյան։ Սանչեին ասում, մահացավ։ Հետո։ Էլ չգիտեմ առ ով էր էստեղ էլ ապրում։ Ես գիտեմ, կանջատեն կան այդ կասեմ։ Եղա։ Ես էլ փոստը ինչ որտեղ նախկին այս շենքը չիմացանք։ Հիշում ես Անահիտը ու Ագալը, Արտաշեսը շատ դժգոհ էր պրոյեկտից, որ իրար մեջ իրանք չէին համընկնում կարծիքները։ Անահիտի ողջույն, Անահիտ ջան, ասում էիք սեպտեմբերին գալու ենք։ Անի բաբշետը, չէ՞, իրան Անի էր ասում Արտաշեսին։ Արտաշեսը ասում էր շատ լավ շենքա, պետք է վերանորոգել, լավ տեսքի կարգի բերել։ Իսկ Անահիտ ասում էր, չէ, ես նոր բաներ եմ սիրում, հետաքրքիր պրոյեկտ առնելու ստեղ, ուզում եմ տենց լինի։ Դե պատկի ասում եք, եթե մարդու կին, մասնագետ, իրար մեջ չեն կարող համաձայնության գան, ոնց կարող է, այո։ Ժողովուրդն ու մասնագետները ոնց կարան համաձայնության գան։ Նենց որ այդքան հեշտ չեն հարցերը, ժողովուրդ։ Ու ամենահետաքրքիրը, որ Արտաշեսը շատ հավանում էր Անահիտի հոր աշխատանքները։ Դե, կարծում եմ Անահիտն էլ հավանում։ Ես ասել եմ, որ ընդ են Կորյուն փողոցի վրա։ Բիզնես կենտրոնն էլ ա, կարծում իրանը։ Բայց մինչև բիզնես կենտրոնն են, այնպես բետոնը, որ մի տեսակ աժուրնի, լավ, ասեմ նորմալ, այնոր, տանջում եմ ինձ։ Են փոխեցին Անահիտ են Մայթում։ Հիշում ես, մի անգամ մտանք պիցա էինք ուզում ուտեինք։ Այո։ Լրիվ իտալական էր։ Այսինքն կարողա ցուցանակն են ուղակի փոխում, գիտես։ Հա, այս ինչ-որ կայծակները սկսեցին, ժողովուրդ։ Չնայած այնտեղ հլա արևոտ են շենքերը, բայց Անահիտը անգամից չէ փոխվեց։ Հա, հետ գնաց անձրևնոցը վերցրեց։ Ես աստեղ էլ ասև, աստեղ էլ Հակոբ Հակոբյանի անվան դպրոցն է, բայց հիմա փոխել են, աղա հիշես ոնց են դրել։ Չեմ հիշում։ Այո, ես էլ չեմ հիշում։ Մի խոսքով նախկին Հակոբ Հակոբյան։ Այստեղ ինչ-որ մի բան հավաքել են, ինչ են արել, այս Մայթը ինչ լայն ա դառել։ Չէր առնում։ Աղա շալապատել են։ Կարող ա այստեղ ինչ-որ կաֆե էր, որը փակել են։ Կաֆե չգիտեմ, բայց այստեղ Զաքս կար։ Հա, էլի կա։ Այսի մեր Անահիտն էր ապրում Ամատունի։ Հա՞։ Մեր դասարանից, այո։ Ողջույն։ Ողջույն։
Չույն։ Հիմա Երևանում է ինքը։ Այո։ Հա, մենք գնում ենք։ Ուր են գնում անայ դե պատմի։ Մենք գնում ենք հանդիպմանը։ Մեր Գոհար Բաբայանի եւ իր հայրիկի։ Այո, մեր Գոհար Բաբայանի ռեստորան։ Հա, գտուր ճիշտը։ Ստեղ ինչ որ միտեղ վախտին արջ կար, չէ՞։ Սոհո պաստիցերը։ Բայց ինչ սոհո։ Հրուշակ եղել։ Սոհո։ Հա, ինչ թված սոհո է, հա, սոհո է։ Չէ, սոհո է։ Երևի Լոնդոնի հետ ինչ որ կապ ունի։ Այդ պաստիցերի այ ռայոն չէր Լոնդոնում։ Սարյան 24 Մեծ գրոցը։ Ոչ մեկը չի շփոթի։ Ստեղ էլ ենք եղել։ Այո։ Ստեղ էլ ենք եղել։ Սա բակերը մտել ենք, ան այդ բան չենք թողել մտնելու։ Չնայած դշտապում ենք, մեկա չենք մտնի։ Այո։ Berg Construction։ Ստեղ մի վախտ արջ կար, չէ՞։ Հիշում եք։ Հա։ Վերափոխում են։ Հիմա Այս ռոպեին։ Գինիների խանութ է հիմա։ Դե առաջ օգու քիմիկի խանութ է, չէ՞, Հովանյաններից։ Հա։ Իրականացի։ Այս մեկը։ Իսկ էսը Բերլոգան է, որտեղ։ Հա, Բերլոգա, հա, հա, հա։ Այս 10 տարուց ավել է Վենարիցն։ Վենարից, ճիշտ է։ Մինչ հատարջ մնացել է այնը։ Հա։ Սեղանը կարկար անեցի։ Իսկ որ ռեմոնտ են անում, ի՞նչ աստեղ, գինիների խանութ է։ Գինիների խանութ է։ Հա։ Օհանյան։ Ոուսը դեգուստացիա բաժինն է։ Հա, Օհանյան օղին։ Դանակ քմիչքից կրանալու։ Հա։ Հա, հիմա դուք ի՞նչ եք համտեսում։ Ես սուրճ եք։ Ապարատ։ Շնորհակալություն ձեզ։ Լավ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Հա, Բերլոգա ճիշտ է։ Հա, բայց փոխվել է այդ ռիպսն է։ Հիմա այս ռիպսի։ Ռիպսը ո՞նց է։ Մենք մի անգամ ասես 10 տարի։ Ես ուզեցինք ուտել, բայց իջանք այդ պատվալը հետ դուրս չեկավ, դուրս եկանք։ Վերևի հարկում տեղ չկար։ Դե ռիպսը, հա, մեր մոտ Վենայում լավ է ստացվում, էլ չարժի փոխել։ Բայց գրում էին մերոնք, որ այստեղ ավելի համեղ է։ Ես հիշում եմ այդ գրածը։ Բայց մեզ ավելի համար պետք է, ունի։ Բաուրը խոստացած արջը։ Այստեղ մեդուզա է գրածանը այդ։ Այդ ռիպսերի վրա ոչինչ գրած չէր ուղղակի։ Հա։ Հա։ Սամ մեդուզա է։ Պետք է ենթադրել ձկնեղենը, հա։ Մեդուզայում դժվար է ասել։ Չնայած մեդուզա այդ ախորժակ չի բացում, որ իրան պատկերացնում ես, բայց խոսքը գեղեցիկ է, էլի, չէ՞։ Դու զգացի՞ր ես տարի մեդուզա չկար ծովում։ Հա, ճիշտ է, չկար ես տարի։ Մոռացել էի մեդուզաների մասին։ Հա, չկար, որովհետև ոչ մեկին ոչինչ չէր խանգարում։ Եկանք, հասանք Ոնցեր կրիշ չէ։ Կտուր։ Կտուր։ Մենք էստեղ եղել ենք մի քանի անգամ։ Շատ, շատ։ Նելիչկայի հետ, Լուլուի հետ, Գայայի։ Լուլուի, Գայանեի, այո։ Հետո եղել ենք Անահիտի ու Արտաշեսի հետ։ Ճիշտ է։ Հիմա էլ կլնենք Գոհարի հետ։ Գոհարի եւ իր պապայի հայրիկի։ Այո։ Ինչ-որս հիշացնեմ, հայրիկը կինո Մոսկվայում, որ մի օր գնացել էինք վերջերս, մեքենա լվալու էինք, չէ՞, երևի գնացել որ ընդեղ էինք, այդ շատրվանի մոտով ես որ անցա, մի մարդ ասեց, գնացեք եկեք կխոսանք, հետո ես ձեզ ասեցի, որ հիմա չեմ ասի ով է, երբ որ հանդիպենք այդ վախտ։ Երևի բաց ինձանից մարդ չի հիշում, այդ ամեն դեպս ասում եմ։ Չէ, Սալվին հաստատ կհիշի։ Ինչ է գրած։ Երևանյան խոհանոց։
այդ քոչքը խոհանոցան աշխատում։ Հայկական խոհանոցը դարձրեցին Երևանյան։ Երևանյան։ Իսկ քանի՞ս նաժամը սպասինայեմ։ Կարողանես աշխատաբարձան դուխովը համատա։ Այո, ոքանց 6:00-ից 6:00-ից 3, հա՞։ Այո։ Դե մտնենք, լավ։ Ես հետո կգամ ստեղ կծխեմ երևի։ Ոնց որ Աստիկի հետ գալի ծխում ենք։ Հա, բայց ճիշտ Աստիկն էլ էր մեր հետ, չնշեցին։ Ես ասեցի։ Լույն, հա։ Լավ որ չէր վերջում էլի, շատ լավ երեկո անցկացրեցինք, իսկ վերջում։ Այ հենա պապան դուրս եկավ։ Բայց վերջում ինչ էր։ Պատերազմը այդ հարցակումը սկսվեց։ Սեպտեմբեր։ Ինչո՞ւ ես հիշում հիմա։ Ահա, ժողովուրդ, ուշացրեցինք նկարել, էս եկան լամաջուն բերեցին, մեր ընտիր սեղանը սաղ փագեցին։ Այո։ Բան չի Երևան։ Էս մեր գոհարը, ողջույն գոհար ջան, որին դուք պտի որ հիշեք, ով որ շուտվանից է նայել, և գոհարը էս անգամ եկել է հայրիկի հետ վերջապես, ողջույն, Վաճագան։ Բայց ասեց Վաճիկ, ասա Վաճագանը պասպորտում է։ Մենք հիմա ցած մտնոլորտը վայելենք, ժողովուրդ ջան։ Հետո Երևան է, էլի նայած ըստ տրամադրության։ Դե բարի ախորժակ բոլորին, չնայած արդեն սկսել էինք, ինչ ասեմ։ Իդեպ արդեն ինչքան է, 3 ամիս է, չէ՞, ստեղ է։ Հա, Վաճիկը մի հատ շատ հետաքրքիր բան արել։ Մեքենա է առել ստեղ։ 4 տարի հետո 3 ամիս շատ քիչ է։ Լավ պատտվեն Հայաստանով, լրիվ Հայաստանով մանեն եկել։ Դե Վաճիկ ջան, 3 եղբայր ունեք թե 4? 4։ Իմ ես էլ հետ 4։ Դուք էլ հետ 4։ Բայց 3-ն էստեղ են բնակվում։ Մեկը Մոսկվայում։ Մեկը Մոսկվայում։ Այո։ Միշտ Մոսկվայում։ Պատկի ասում եմ, ինչ հոյակապ ժամանակ եք անցկացրել։ Բոլորին, այո։ Դուք պատկի ասում եք, Վաճիկը վերջի անգամ եղել է 2001 թվին, ոնց կարոտած կլինի։ Իդեպ կինո Մոսկվայում էլ եք աշխատել մի տարի։ 76 թվին։ Լավ։ Հաջան։ Կրկնող ֆիլմերի դահլիճը։ Մի րոպե, մալի ժալում են։ Ավտորն չէ, ավտորն է։ Ավտորնի ժալեր կա։ Կինո Մոսկվայում։ Այո, 3 հատ ներկելներ։ Հա։ Մուլտերի դահլիճներ, փոքր դահլիճներ, հա, կրկնող ֆիլմերը։ Այդ երկրորդ հարկում էր։ Առաջին հարկում։ Ոչ, չեմ հիշում։ Առաջին հարկում։ Կրկնվող ֆիլմերի չեմ հիշում։ Հա, առաջ երկրորդ զալերի կինո որ վերջանվել, լավ ֆիլմ միջացում էին երկեր, հենց ադմինիստրատորը որ աչք կողմի վրա։ Հասկացա։ Աչք կողմի վրա նստում էր, դալիշները։ Հիմա դու մտել ես կինո ռոշկա։ Հիմա չկա, հիմա էլի չկա։ Չէ, բայց դու մտել ես, որտեղ հյուրանոցն է հիմա։ Աչք կողմի վրա։ Այ ձախ կողմի։ Աչք կողմի բանկն է հիմա այնտեղ։ Ձախ կողմի վրա։ Ահա, չեմ հիշում, գիտես, այդ երևի ձախ կողմի վրա ճիշտ է, դիրեկցիան է, հա։ Արդ մենք էլ դանի ֆիլմը շատ նայեցի։ Շատ փոքր դանի։ Ուժեղ չէ, Աբյոմնի ֆիլմ է, Աբյոմնի։ Հա, հա, ճիշտ է։ Մեծ էր է դալիճը, ոչ էր։ Կատարտի։ Հա, հետաքրքիր է, չի տպավորվել։ Աչք կողմի վրա դուրս է գնում։ Ուհ, գնել է մուրտերի դալիճներ։ Մուրտերին լավ հիշում եմ։ Հա, դա էլ եմ հիշում։ Աչք կողմն է, դա հենց կասաներ, այդտեղից է կասաների կողմը։ Դրա հետևն է կասաներն։ Դե կասաները հիշում եմ, հա։ Դասի կողմից է։ Այս հրաթերն ու դիտելիքները։ Ասի, որ հավանտարքա, հավանտարքա։ Հա, Չուստանա։ Հա։ Պահ, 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 ուշներ։ Շատ լավ։ Բայց պահ, պահով չբերեցիք։ Պահ, պահով չբերեցիք։ Հա, ապամանը։ Բայց այդ նույն ձևի է կարծում եմ։ Պահ, պահով, հա։ Իսկ առանձին պահ, պահը չի դի պատվիրել։ Մենակ պահպա։ Չէ, մենակ պահ։ Գլի ոչինչ չկա դա գնա։
Դե լավ։ Ահա, դուրս եկա, գիտեք ինչի համար։ Քանի ուտելիքը չեն բերել, Վաչիկը հետս դուրս էր գալի ծխելու։ Ինքը երբեք չի ծխել, սաղ կյանք միած սիգարետա ծխել, բայց հետս ընկերություն էր անում։ Հիմա ուտելիքը բերեցին, էլ Վաչիկին տեղից կհանես։ Սենց մի քիչ զբոսնեմ, ծխեմ։ Իմիջալուց լավ անձրև եկավ, էս սրանից առաջ, որ դուրս եկա ծխելու, չգիտեի որտեղ ծխեմ։ Նոր երեխեքին ասեցի, ես Նավեսի տակ կարամ, դե էլի ռեստորան է, էլի։ Ասեցին արխային հոպարջան։ Ու էդ Նավեսի տակ կանգնած ծխեցի։ Չէ, ես ուղությամբ եղել ենք, հետաքրքիր չի։ Ինդեղ Հակոբ Հակոբյանի դպրոցնա, եկեք մի քիչ սենց գնանք։ Ստեղ արդեն չես նստի, սաղ թացա, ինչ կա չկա, լավ անձրևեր է, ուժեղ։ Նենա, ինդեղ հերվում, կադրի մեջ տեղեկցեմ, Նվին հյուրանոցն Երևում, ու ստեղից արդեն կարելի է բարձանալ Կոնդ։ Եսա, խնդրեմ։ Իդեպ, դե գիտեք, Կոնդ բարձացող շատ-շատ ճանապարհներ կան։ Այս շենքսկի չէ էլ տեսել ես մեկը։ Դե որտև են Պարոնյանը, որ գնում ենք, ընդեղ ենքան բարձրահարկ շենքեր կան, որ սա չի երևում։ Են ամիատել, Դվինը ես կողմը մնաց, մեջտեղն է հիմա Դվինը։ Ստեղ շենքեր, որոնք Սարյանի վրա են, այս Սարյանի վրա է դուրս գալի։ Ոնց ես Կոնդ մտնելը արգելա ձողովը, բարձ չէ ասկացը։ Ընտակիրը, դենդեղ աստիճաններ են, հա, երևի այսքան տեղն է արգելա ձողով, իսկ Կոնդ մեկա, մեքենայի տեղ չկա բարձանալու, հա, աստիճանները վա ժողովուրդը բարձանում։ Ես չկարացա կարդամ, ինչա գրած։ Այդ ծաղիկների խանութ, հա։ Չէ, սալոն է, սալոն։ Ինչ սալոն։ Գեղեցկության սրահ։ Ախ, գեղեցկության սրահ։ Ահա, ինչ գեղեցիկ, գեղեցկության սրահ, չէ։ Մենզ։ Են կողմից եկանք, լը բարձանանք տենանք էտ արգելած զողի բանալի ովքեր ունեն։ Ինդեղ կոնդեցիներն են սկսվում, իրանք չունեն։ Ասաց հետաքիր շենքը։ Են այն տղան Կոնդ է բարձունում։
Այսպես գնում են տուն մարդիկ։ Կարող է այն կողմից ինչ-որ չէ, ուրիշ ճանապարհ լինի մեքենայի համար, չգիտեմ։ Ասել ինչ-որ նոր բաներ են սարքել։ Միտակիրը անդեղ ինչ է, մեզ սպասում։ Դուպիկա թե ինչ-որ փողոց կարանք դուրս գնք։ Սենց Սարան դուրս գզամ։ Հանան դա դուրս գնք Սարան ստեղից։ Ինչ հետաքի ծաղիքներ են։ Չէ։ Այս ինչ աստիճանա։ Լեջնենք հա։ Ես անսպասելի բակին մի հատ հայացք գցենք, ես աստիճաններով իջնենք Սարյան, ստեղ սկզբից ասեմ, կոնդեցիները վերևից իջան Սարերից, ու առաջինը իրանք էին ես Սարյանի վրա, սենց, տներ ասեմ, առանձնատներ ասեմ, ես մեկը, ես կողքինը սարկեցին, հետո արդեն կարողա ուրիշներն էլ միացան, ոչ կոնդեցիներ, արդեն չգիտեմ, բայց առաջի կոնդեցիներին գիտեի, եկա Սարյան։ Այսենց շենքեր են ես կողմից, են մեկը արդեն բարձրահարկ են սարքել, սկզբից տենց չէր, ծածր էր, հոխվելա, ես մեկը ընդեղ փոստնա, որ կողմները շվեք, ընդեղ էլ դե արդեն այս ուղությամբ Սարյանը գնում է Մաշտոցա մտնում, ստեղ էլ Ամիրյանն է, չէ ստեղ ժողովուրդ, այլ արդեն սկսեցի շաշկարվել, ես ճանապարհը մերն է, Սարյան, այո, ես էլ Ամիրյանը, ես որ մեջտեղը գցեցի, միրոպը այսնց, հետ գեղարվեստի ինսիտուտնա, ստեղ սենց ժողորդը ապրում, այս շենքերն էին, են մութ տարիներից անմիջապես հետո սենց կառուցվեց, ու լավն է, այս մասը ես հավանում էի, որտեվ նախ բարձրահարկ չէին, այս մեկն է նոր են համեմատաբար, սկզբից ինքը տենց չէր, եթե ճիշտ եմ հիշում։ Ամիրյանը անցա, ստեղ վերջինը կարելու էդ համատաց ահակին մաքրվել ա տարածքը, ես ինչ շենքը, արդեն տեղը չեմ, հա,
Ես Անրի Վերնոյ փողոցի վրա է այս շենքը, իսկ առջևում էլ թատրոնի շենք կա մի հատ, հիշում եք, որ անցնում է Անրի Վերնոյով, այս շենքն է։ Այն իր ֆասադով էլ Բյուզանդի վրա է դուրս գալի։ Սա էլ են Բյուզանդ Սարյան անկյունային շենքն է, ես վերևը, որ եռանկյունի է։ Դե ես էլ Հակոբ Հակոբյանի անվան դպրոցն է։ Հլը նայեք է, ոնց են մաքրել ես տարածքները։ Այնտեղ ամենակ մնացել մի հատ հին տուն, ու ես առաջի պլանում դպրոցի կողքը։ Գնացինք այն, որ տես ինչ երկար սիգարետ ստացվեց։ Կամ երոն գնամ, գնացած լնեն արդ։ Այս էլ են Ամիրյանի վրայի բարձրահարկնա։ Նորակառույց, դե կողքնը սովետական շենքա։ Այս շենքերի շարք ասենց գնում ա, մինչև են ժամանակից արվեստի շենքն էլ այս տիպի մի բան։ Հա, այս մեկը սարքեցին են մութ տարիներից հետո, երևի ահագին հետո վսյոտկի։ Այս ճղերի հետևն էլ են շենքն է, որ տակը գեղեցկության սրահ էր։ Ինչ նա պատկերացրեցիք, են մեջտեղից ես մտա, ու ընդեղ էլ կտուրն հարթեն։ Դե հիմա որ գա կտուր, գոնե կպատկերացնեք, ինչով եք շրջապատված։ Կարծես թե Հակոբ Հակոբյանը հիշեցի, Մուշեղ իշխան, ու համար 5 դպրոցն է։ Եկեք էլ չգնամ ստուգեմ, հա, շատ երկար կլնի։ Ընդունենք, որ ճիշտ եմ հիշել։ Ահա, եկանք մեր մայթ։ Ասել իսկական սխելու տեղը։ Այստեղ էի ծխում, որ անձրև էր։ Բայց պատժես դե լավ էր։ Անգամ ծխեմ ու դուրսը հրաժեշտ կտանք։ Շատ հաճելի երեկո էր, ահագին նոր բաներ իմացանք Վաչիկից։ Իդեպ ատոմակայանում աշխատել ինքը։
մինչև փակվելը 17 տարի։ Բայց դե արդեն չորացավ, հա, կարելի է նստել։ Նստեմ։ Բայց որտեղ հրաժեշտ տանք, էս լուրջ խնդրեմա։ Այնտեղ երաժշտությունը եկավ հրաժեշտի պահը, մի հատ տեղ գտանք, երաժշտություն չկա, հանգիս հրաժեշտ գտանք։ Ի դեպ, ասեմ, Վաչիկը մի հատ շատ հետաքրքիր տարբերակ է գտա, ժողովուրդ։ Եթե գումարը հլը չի հերիքում Հայաստանում տուն առնելու, առնում եք մեքենա, հլը որ, արդեն մի ձևով կապված է կլնում։ Ընտանիքի անդամներից որը գա, մեքենայով կօգտվի, իսկ հետագայում էլ իհարկե արդեն տնով կօգնի։ Վաչիկ ջան, Գոհար ջան, ձեզ բարի ճանապարհ, մերոնց էլ լավ մնաք։ Սեսսենս շագալցուն եթե աստված քեզ չարարել Սարյան Մաշտոց անկյուն հրաժեշտը տվեցինք, երկերը շատ մեծ հաճույքով լսեցինք, հա, ես թեման փոխում եմ, որ դու տխրելու չխոսաս։ Վերջը, իհարկե, ոչ մի կապ չունի համեմատել ընդհանրապես Շարլի հետ, որտեղ Շարլա, ոչ մեկը չկարող նրան նման լինի, բայց ես մարդը շատ լավ երգում էր։ Հա, լավ է երգում, ու վերջապես ահագին երկերի թարգմանությունները իմացանք, Վերջյան, շատ շնորհակալություն քո արած աշխատանքի համար։ Ես էլ ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել Գոհարին և իր հայրիկին, Վաչիկին, հա՞, Վաչիկին։ Ասաց Վաչիկ։ Շատ լավ երեկո անցկացնելու համար, շատ լավ դուշևն էլ երեկո էր, ափսոս, որ վերջը հրաժեշտ ես տալիս ես ամեն ինչին։ Վերջը եկար քո թեմային, Ռազգեն Սարգսյան փողոցով ենք փորձում սլանալ։ Այս կողմից աղմուկ չի, չէ՞, բացեն։ Չէ, հետո հրապարակը հիշացնենք, մոռացել եք, չէ՞, երևի, ու ավարտենք։ Դե ի՞նչ կա մոռանալու կամ ինչ-որ ձանձրանալու, ոնց մենք ապրում ենք քաղաքով մեկ, նույն տեղերով ման ենք գալիս, ոչ ենք ասում ձանձրացել ենք, չէ՞։ Բա մեր ջանը քարաժը, այնպես էլ մեր ժողովուրդը, այո, ամենուր Երևանում են, Երևանից հնարավոր չի ձանձրանալ։ Ինձ շատ դուր եկավ Մարատի ասածում երոնցից, Կիևում ապրում Մարատը մեր, շատ լավ անձնավորություն է, ոյակ ապովակի, Մարատ Հակոբյան, ասմա, ձյաձ Արմեն, քնելուց ասմա միշտ միացնում եմ, խոստովանվեմ, ասմա մեկ-մեկ քնում եմ, բաբշետը հաճախ քնում եմ, բայց ենքան հավես ասմա, որ Երևանում եմ քնում ասմա, դուրս եկավ այդ միտքը, Երևանում քնել, արի Ալիքյանը փոխենք, դնենք, քնենք Երևանում, ապրենք, չէ, մարդիկ կան Երևանում արթնանում են, ապրենք Երևանում, ես ինչքան են գրել, սուրջ ենք խմում առավոտյան, դե հենց դրա համար ապրենք, համ քնենք, համ արթնանանք, համ տխրենք, համ ուրախանանք։ Ջևոր ջան, լավ մնաք, ստեսցուն ձեզ, հասանք Սախարովի հրապարակ, միշտ առողջ և խաղաղ երկինք, ճություն և խաղաղություն բոլորիս։